Երաժշտությունը արվեստ է, իսկ արվեստը անսահման։ Դասական երաժշտությունը դա հոգևոր հարստությունն է, իսկ որտեղ բարձր արվեստ, այնտեղ հայ է բարեգործական միություն։ Բարդաճեմյան, ինձ թվում է հայեմ բարեգործական միությունը հակված է միայն բարձր արվեստ ներկայացնելու մեր հանրությանը, և դա ձեզ մոտ մեծ հաջողությամբ է պսակվում, որի համար թե շնորհավորում եմ և շնորհակալ եմ, և կարծես որոշել եք, չգիտեմ, նման որոշում եղել է թե ոչ, պաշտոնապես կամ ոչ պաշտոնապես, որ այս տարին 2017-ը լինի դասական երաժշտության, դասական արվեստի տարի, հատկապես վերջին երամսյակը Վարդուհի Խաչատրյան, հիմա արդեն Խաչատուրյան տրիո, և եթե չեմ սխալում, դեկտեմբերի 7-ին իսկապես մի ինքնատիպ երեկո է սպասվում մեզ բոլորիս։ Վերագրել ամեն ինչը որպես հայեմ բարեգործականի ղեկավար, կարծում եմ ճիշտ չլինի ինձ, որտեվ սա թիմ է աշխատում և աշխատում են այն անձնավորությունները, ովքեր անգամ ներկա են հիմա իմ կողքին են։ Ժամանակ առ ժամանակ լինում են առաջարկություններ և ընդհանուր քննարկման է դրվում, և իհարկե առաջնորդ մենք քննարկում ենք, թե դա ինչ մակարդակի, ինչ արվեստ ենք մենք ներկայացնելու։ Այս տարի ավելի դասական ոճի մեջ ենք, կարելի ասել, որտեվ այդպես ստացվեց, առաջարկություն են էին այդպիսի արվեստի բաժնի կողմից։ Մի երկու տարի առաջ մենք ունենք մի այլ նախաձեռնված շատ հաջող մի համերգ, որ նախաձեռնությունը Վարշալյուս Դարփինյանին էր և իրականացավ Տաթևիկ Հովհաննեսյանի փայլուն համերգը։ Անցած տարի մեր արևիկցիներն են։ Եթե արվեստից խոսենք, 12 տարի հայմկից գործում է հայեմ լարային քարյակը, և ամեն տարի տարբեր առիթներով, թե համերգային, թե առիթներով, ներկայացումներով, հրավերքներով մեր հայեմ լարային քարյակը ունենում է իր մասնակցությունը։ Ինչու դասական, կարծում եմ յուրաքանչյուր հայ երեխա իմ վերլուծաբանությամբ դասական երաժշտության տակ է մեծանում, բոլոր մայրիկներ, չգիտեմ, տատիկներ, բոլորը օրոցային են երգում, այդ երեխայի մեջ արդեն սերմանվում է դասական երաժշտությունը, ի սկզբան է, հետո նա արդեն որպես կայացման իր ընթացքում ինչքանով է նա կատարելագործվում, որ երաժշտության ձև մեջ։ Իհարկե կարծում եմ, որ ամեն երաժշտության ամենակատարյալը դա դասականն է, և դասականից է կարելի ասել թելադրվում նացած երաժշտության ոճերը։ Հիմնադրամի գործունեությունը այս տարի ծանրաբեռնված է ոչ միայն այս երեք համերգներով, ունեցել ենք երկու ձայնագրություններ,
մեկ արդեն իրականացված ձայնագրություն իր տեսահոլովակով ես հայեմ, որը նվիրվել էր հայեմ միութը բարեգործական միությանը, իսկ յուրաքանչյուր մեր ձեռնարկը դա ինքը արդեն բարի գործանել է, բարի գործանել է, անգամ ես եթե կազմակերպում ես մի համերգ, դա բարի գործ է, որտեղ մենք հոգևոր սնունդով ենք մարդկանց ներկայանում, որպեսզի նրանք գան, վայելեն այդ համերգը եւ գնան հագեցած, հանգստացած, շատ հաճախ հարստացած, ինչու՞ չէ, եւ ինչու՞ չէ, ինչ որ միտեղ նաեւ կրթված։ Շատ հաճախ, երբ որ շատ տեղից դուրս են գալիս, ասում են, դա արդեն հոգնեցինք, այդ ինչ երաժշտություն էր, բայց ես դեռ չեմ լսել որևիցե մեկին դասական երաժշտության համերգից հետո նման արտահայտություն թույլ տա։ Ես շատ կցանկանայի նաև բոլորին կոչանել մեր արվեստասեր Հարությանը, ովքեր տարբեր ոճի երաժշտություններ են սիրում, քանի որ ես շատ հաճախ հերոստատեսությամբ լսում եմ, որ երբ որ այդ անձնարարությանը հարց են տալի, ինչ երաժշտության ձևն է ձեզ ավելի հոգեհարազատ և ինչն եք լսում, անպայման շեշտում են դասականը։ Ցավոք սրտի այդ դասական համերգների ժամանակ երաժշտության, որ մենք կազմակերպում ենք, շատ քչերին եմ տեսնում, կարելի ասել չեմ էլ տեսնում, որը շատ ցանկալի կլիներ, Խաչատրյան Տրյոն, դա մի խումբ է, որ ասեմ, որ ամբողջ աշխարհով նրանք շրջագայության մեջ են։ 20 օր առաջ մենք ունեցանք փայլուն համերգներ Վարդուհի Խաչատրյանի, Շվեյցարիայից հրավիրված, որը Կարնեգի Հոլում, Նյու Յորքի, պատկերացրեք, ինչ որ մեկը Կարնեգի Հոլում արդեն մեկ անգամ թեկուզ իր կյանքում ներկայացված լինի, կամ մեր Ձիփր Հոլում, այստեղ դրանք դահլիճներ են, որ յուրաքանչյուր բարձր արվեստի ներկայացուցիչ ցանկանում է իր կենսագրականի մեջ դա որպես արձանագրվի։ Հիմա մենք ունենք Խաչատրյան Տրյոյի համերգը, որը շատ լավ դահլիճ է, եկեղեցական դահլիճ, երբ մի քանի օրից վաղը կայանալու է համերգը, ցանկանայի, չգիտեմ հիմա արդեն գովազդային չի, չգիտեմ սա եթերում ոնց կլինի, բայց կարծում եմ մեր հանրությունը վաղը անպայման կվայելի բարձր երաժշտություն։ Հաջորդ մեր միջոցառումը դա, ինչպես նշեցիք, դեկտեմբերի 7-ին է, դեկտեմբերի 7-ը հիշարժանը մեր ազգի համար իր արհավիրքով, և մենք կազմակերպել ենք համերգ նույնպես Ձիփր Հոլում, և հրավիրյալներ ունենք Ադամ Բարոն Փարիզից պետք է ժամանի, Օսանա Նալբանդյանը Գերմանիայից։ Ադամ Բարոն դա իր բեմական անունն է, անունը Մուրադ է, ազգանունը Ամիրխանյան, այդ երեխա ասեմ այն ժամանակ օրսել էր ծնողներին և նրան որդեգրել է Մարիա Բարոտ մի ֆրանսուհիկին և հասցրել այս երիտասարդին, կարող ենք ասել, մեծ բեմերի որպես մասնագետի։ Բեմական անունն է Ադամ Բարոն, ինքը Մուրադն է, շատ լավ անձնավորություն, մեր հայրենակից, մեր հայրենակիցը, կուզենամ, որպեսզի բոլորը նախորդ արդեն տեղեկացված լինեն, դեկտեմբերի 7-ին տեղի ունենալու երկրաշարժի տարելիցին նվիրված մի համերգ, Ձիփր Հոլում, Ձիփր Հոլում, բարի, մասնակից կլինենք բոլորս, և ուզում եմ ասեմ, ոչ միայն մասնակից, մենք հիմա բոլորս մի թիմ ենք աշխատում, և ես ուզում եմ այդ թիմի մեջ մարդիկ էլ ավելի շատանան, և որակյալ մարդիկ, հասկացողությունը որակյալ այն է, որ գնահատում են բարձր երաժշտությունը։ Նշանակարություն, և կարծում եմ մեր այս հարցազրույցները և մեր միջոցառումները ձեր հեռուստաժամով հաճախակի մենք լուսաբանենք և կտեսնենք և հանրությունենք ծանոթանանք։ Սիրո, և մենք նույնպես շնորհակալ ենք։Thank you.
կներեք, ընդհատում ենք ձեր փորձը։ Աշալույս, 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 ուրախ եմ, ուրախ եմ։ Ձեր համբավը ձեզանից ավելի առաջ է անցնում, համենեն դեպս մի քանի, նախ ուզում եմ շնորհակալություն ձեր ներկայությամբ հայտնել պարոն Նշան Աճեմյանին, որ այս հնարավորությունը ստեղծում է թե ինձ համար, թե մեր հանրության։ Եվ մենք շնորհակալ ենք պարոն Աճեմյանին, որ կարողանում է անընդհատ և դա բավականին դժվար է ներկայացնել բարձր արվեստ մեր հանրությանը։ Շնորհակալություն առաջնորդ երաժիշտներին, իրենց արվեստով, որ ներկայանում են մեր հանրությանը, և ինչի՞ չէ, հոգևոր մեծ ծնունդա բոլորիս համար։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ ներկայացնել կարելի է բավականին երկար, բայց ես կասեմ այսքանը. Արմինե Գրիգորյան, դաշնակահար, Արամ Խաչատրյանի տուն-թանգարանի տնորեն և իհարկե Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր։ Այո, իհարկե ցուցակը բավականին երկար է, ես անպայման ուզում եմ նաև նշել մեր հեռուստադիտողների համար, որ 2003 թվականի, կարծեմ Ռոմա 2003 դաշնամուրային այս միջազգային մրցույթի դափնեկիր եք, այսինքն բազում մրցույթների դափնեկիր, որի համար թույլ տվեք շնորհավորել ձեզ եթերում և շնորհակալություն հայտնել, որ հայի անունը բարձր եք պահում միջազգային բեմերում։ Շնորհակալ եմ, դա մեզ համար պատիվ է ներկայանալ միջազգային բևերում որպես հայ մշակույթի ներկայացուցիչ։ Հոկտեմբերի 18-ին իսկապես ինքնատիպ երեկո է սպասվում, գիտեմ, որ նվագացանկը հարուստ է նաև իհարկե խաչատրյանական մեղեդիներով։ Բնականաբար խաչատրյանական մեղեդիները միշտ կայուն և կարևոր տեղ են գրավում մեր նվագացանկում, և պետք է ասեմ, որ մենք հնչեցնում ենք ինչպես իր օրիգինալ ստեղծագործությունները, նաև փոխադրումները արված դաշնամուրային տրիոյի համար, հատուկ մեր տրիոյի համար, որոնք ոչ միայն կատարում ենք տարբեր բեմերից, այլ նաև ձայնագրել ենք մի քանի ձայնասկավառակներում։ Եվ կարծում եմ, որ իհարկե դա մեր նաև առաքելությունն է, որ մենք հնչեցնենք հնարավորինչափ շատ, հնարավորինչափ տարբեր բեմերից մեր մեծ մաեստրոյի ժառանգությունը, ճիշտ է, իրեն բնականաբար ճանաչում են աշխարի բոլոր տարբեր անկյուններում, բայց այն մեծությունն է, ում դեռ երկար տարիներ իհարկե պետք է ուսումնասիրել և բացահայտել մեզ համար, և մեզ համար, և օտար ազգերի համար։ Եվ բեմերից հնչեցնելը դա մի մասնիկն է կազմում այդ աշխատանքի։ Արմինե ջան, շրջագայությունը Լոս Անջելոսում չի ավարտվում, շարունակվում է Տորոնտո, այնուհետև Մոսկվա։ Այո, արշալոս, դուք իրավացի եք։ Պետք է ասեմ, որ մեր շրջագայությունը արդեն սկսվել էր Ռուսաստանում և Լոս Անջելեսը դա արդեն երկրորդ քաղաքն է, այնուհետև մենք մեկնում ենք Տորոնտո, Կանադա, որտեղ շատ սպասված մեր կողմից համերգ է տեղի ունենալու աշխարհահռչակ Corner Hall սրահում, և մենք պատիվ ունենք որպես առաջին հայկական համույթ, առաջին հայկական անսամբլ ներկայանալու այս հրաճանաչ բեմում, դա մեծ պատասխանատվություն է իհարկե մեզ համար, այնուհետև կմեկնենք Մոսկվա, որտեղ կավարտվի մեր այս հոկտեմբերյան շրջագայությունը, աշնանային, դեռ աշնանային կշարունակվի նոյեմբերին, այս շրջագայության մասին է խոսքը։ Քանի որ աշնանային այսպես շրջագայությունը շարունակություն ունի, ինչպես նշեցիք, ուրեմն նոյեմբերին Կանարյան կղզին էր, եղել եք այնտեղ, թե սա առաջին այցելությունը։ Ոչ, սա կլինի արդեն երկրորդ մեր մասնակցությունը, այնտեղ մի շատ հետաքրքիր և բավականին ճանաչված փառատոն կա, որտեղ մենք արդեն մասնակցել ենք 2 տարի առաջ, և մենք շատ ուրախ ենք, որ կրկին մեզ հրավիրել են ամբողջ փառատոնի ընթացքում 4 համերգներով մենք հանդես պետք է գանք տարբեր ծրագրերով։ Ինձ մնում է շնորհակալություն հայտնել և մաղթել նորանոր հաջողություններ։ Շնորհակալություն։Այսպեսի կարճ հարցազրույցի ընթացքում ինձ մնում է շատ հակիր ձևով ներկայացնել ձեզ Կարեն Շահգալդյան, ճանաչված ուրեմն ջութակահար, բավականին շատ միջազգային մրցանակների դափնեկիր, այսինքն թվարկել այդ ամենը երևի թե այս պահին չենք հասցնի։ Գիտեմ կամի կարևոր փաստ ձեր կենսագրությունում, որ 2003-ից 2005 թվականներին Ռուսաստանի կուլտուրայի նախարարությունը ձեզ է հանձնել Ստրադիվարի վայոլին, այսինքն Ստրադիվարիուսի ջութակը, մի քանի տարի այդ ջութակով ելույթներ ունենալու համար, և դուք մեծ բեմեր եք գրավել, որի համար շնորհավորում եմ ձեզ կրկին։ Գիտեմ, որ նման երաժիշտներ ընտրվում են, դուք կարող եք համեստորեն լրել, դա համաձայնության նշան է, եկեք խոսենք
Խաչատրյան տրիոյի մասին, երբ որ դուք առաջին անգամ միացաք երաժիշտներին, Կարեն Քոչարյանին և Արմինե Գրիգորյանին. Если я не ошибаюсь, это было приблизительно 11 лет тому назад. Действительно, получается, 11 лет мы уже играем вот этим составом вместе и не устаем удивляться успешности и радости от каждого дня. Это получилось, кстати, начало нашего сотрудничества было во многом, но практически случайно, потому что состав, который был до моего прихода в трио, он существовал очень успешно и удачно, они гастролировали, играли вместе. Просто так получилось, что, ну, скорее даже по личным обстоятельствам, скрипачка, которая занимала это место, Сибиль Чоп из Швейцарии, она вынуждена была покинуть Армению и, соответственно, покинуть и трио тоже. И это был, конечно, ну, своего рода, я думаю, что удар для ансамбля, потому что, ну, ансамбль не очень большой, прямо скажем, когда из трех человек один уходит, это наносит определенный вред коллективу. И так получилось, что за недолгое время до этого мы с Кареном познакомились и лично, и профессионально. Это был один из моих первых таких уже активных довольно приездов в Армению. Я к тому времени уже женился на армянке, с которой в Москве познакомился. И Карен мне предложил попробовать играть вместе, так как мы друг друга знали и как-то хороший контакт образовался. Мы попробовали, нам понравилось, и дальше передо мной лично стало чисто проблема такая локационная, потому что нужно было делить жизнь между Москвой и Ереваном. Сначала это происходило довольно непросто, потому что нужно было много летать. Но последние вот лет 6, уже 7, когда дети подросли до школьного, скажем так, возраста, мы выбрали Ереван в качестве места для проживания, чему очень-очень рады. И поэтому это еще больше помогло нашему ансамблю активно работать, больше репетировать, больше концертировать и так далее. И последние вот годы, я должен сказать, что мы ведем очень успешную и очень серьезную концертную и гастрольную деятельность по всему миру, что вообще-то, в принципе, для камерного ансамбля, базирующего в Армении, это довольно непросто. Но, мне кажется, у нас получается. Вы успешно преподаете в консерватории в городе Ереване. Вот у меня такой вопрос. Есть ли любовь к классике у молодежи? Хороший вопрос, Раша Луис, на самом деле, потому что вообще бытует мнение почему-то, что классике вредит поп-музыка, там, так называемый рабис, там, я не знаю, ну, музыка, скажем, как многие академические музыканты считают, музыка другого сорта плохого. На мой взгляд, ничего подобного, и ни в коем случае не нужно проводить параллели между этими жанрами, потому что классическая музыка была, есть, будет, и ничего с ней не произойдет самой по себе. Вопрос в инфраструктуре, которая есть вокруг музыки и жизни музыкантов, скажем так. Интерес детский, он опять-таки всегда остается, на мой взгляд, неизменным. Он всегда есть. Мы в рамках деятельности трио и нашего фонда, который у нас есть, фонда развития классической музыки, мы очень много ездим по регионам Армении, и мы видим ситуацию вот с тем самым интересом. Он не то, что не ослабевает, а идет наоборот на повышение. Вопрос в том, что это та профессия, которая сейчас, может быть, не так просто зарабатывать на жизнь, как было лет, допустим, 30-40 назад. Другое дело, что все равно зависит от того, насколько серьезно ты этим занимаешься. Все равно это остается элитарным искусством. Все равно это не будет никогда собирать стадионы, и нету такой цели. Это просто то дело, которое дает тебе возможность невероятно глубоко познать себя, жизнь, мир и вообще измениться, в принципе, внутренне. И поэтому этим никогда не будут заниматься миллионы. Но приобщение к этому для миллионов, оно очень важно, потому что это даже научно подтверждено, что занятия музыкой, они формируют личность ребенка совершенно по-другому, люди в другом настроении и состоянии растут. Поэтому это очень важно, и интерес есть, и в консерваторию есть конкурс, и люди поступают. Дальше уже, конечно, судьба складывается у каждого по-разному. Наша молодежь в хороших руках. Мы стараемся. Կարեն Քոչարյան հիմնադիրներից
մեկը Խաչատուրյան տրիոյի, այսօր շատ մեծ հաջողությունների հասած, որոնց քիչ հետո կանդրադառնամ, զուգահեռ ասեմ, որ նաև դասավանդում եք Երևանի պետական կոնսերվատորիայում, սակայն հարցս այսպիսին է. Նախ ինչպես հիմնադրվեց Խաչատուրյան տրիոն եւ ինչու Խաչատուրյան, եւ երկրորդ հարցը արդեն ձեր գործունեությանը կանդրադառնանք, որովհետեւ Սերենադ կամերային նվագախմբի Սոլո Թավջութակահարը այսօր Շենժենի Սիմֆոնիկ նվագախմբի Սոլո Թավջութակահարն է, կարծում եմ դա մեզ համար մեծ պատիվ է, եւ թույլ տվեք շնորհավորել ձեր այդ նվաճում, այդ ձեր հաջողությունը իսկապես մեզ համար մեծ պատիվ է։ Շատ շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Խաչատրյան տրիոին, ստեղծվել է 1999 թվականին, այն ժամանակ մեր ջութակահարն էր Սիբիլե Չոպ, ջութակահարուհի, որը շվեցարացի էր, դաշնակահարը Արեգ Սիմոնյան, փայլուն դաշնակահար, որը այսօր ցավոք սրտի չի նվագում, փոխել է իր, զբաղվում է ուրիշ գործերով, անոնը Խաչատրյան տրիո չէր ի սկզբանե Արսիկա էր, որտեղ Ար Արեգ, Սի Սիպիլ, Կա Կարեն, Արսիկա, որը Արս բառից մի քիչ եւ մշակույթի հետ կապ ունեցող բառ է։ Բազմաթիվ համերգներ ունեինք, բազմաթիվ շրջագայություններ, հենց առաջի տարվանից, հենց 99 թվականից մենք մեկնեցինք արդեն Շվեցարիա, հետո Հարավային Ամերիկա, տարբեր երկրներ, մի խոսքով բազմաթիվ համերգներ ունեինք, եւ ինչպես ասաց Կարենը, տարբեր պատճառներով երաժիշտները արդեն ունեն ուրիշ զբաղմունքներ եւ ուրիշ հրավերքներ, եւ մենք կամաց-կամաց փոխեցինք մեր կազմը։ Սկզբից Արմինե Գրիգորյանը եկավ եւ հետո Կարեն Շահգալձյանը 2006 թվականին։ 2008 թվականին մենք փոխեցինք անվանումը տրիոյի, որովհետեւ այն ժամանակ մեր համերգներին գալիս էին թե Էդվարդ Միրզոյանը, կոմպոզիտոր, թե Ալեքսանդր Հարությունյանը եւ բազմաթիվ մեծ երաժիշտներ հայ, իրենց խնդրանքով պարզապես ասեցին, դուք Արամ Խաչատրյանի տուն թանգարանում եք փորձում, համերգներ եք նվագում այստեղ, եւ ձեր անունը անկախ ձեզանից արդեն կապվում է Խաչատրյանի հետ, ի դեպ ասում ենք, որ բայց Խաչատրյանը ոչ մի բան չի գրել տրիոյի համար, տրիոյի կազմի համար, մենք ոնց կարող ենք, ասացին, կապ չունի, ու իրենց խնդրանքով, իրենց նամակներով, որով մենք դիմեցինք Արամ Խաչատրյանի որդուն, Կարեն Խաչատրյանից, եւ ստացանք թույլատվություն, եւ 2008 թվականից մենք կոչվում ենք Խաչատրյան տրիո։ Կարեն, ձեր գործունեությունը այժմ պրոֆեսիոնալ գործունեությունը ծավալվում է Չինաստանում, ինչքանով է հեշտ կամ դժվար։ Գիտեք, Արշալույս, իմ Չինաստանում գործունեությունը սկսվեց հենց տրիոից, որովհետև 4 տարի առաջ մենք ստացանք հրավերք Շենժենից, հենց այդ քաղաքից, որտեղ որ ես նվագում եմ, ստացանք հրավերք մի հատ համերգի, որը որ իրենց ինչ-որ փառատոնի շրջանակներում էր, եւ նվիրված էր Արամ Խաչատրյանի 111-ին, եւ մենք մասնակցեցինք այդ փառատոնին, նվագեցինք համերգ, մեծ համերգասրահում, որը որ ֆանտաստիկ, թե իր ֆանտաստիկ, թե իր գեղեցկությամբ, թե հնչողությամբ, եւ այս վերջերս մոտարապես մի կես տարի առաջ, քանի որ արդեն ինֆորմացիան գոյություն ունի, որ երաժիշտներն ելույթնացել եւ իրենց այս շոուցան մեջ մի քուցե ես ինչ որ ձեւով տպավորվել եմ, ես ստացա հրավեր Շենժեն քաղաքի Սիմֆոնիկ նվագախմբի առաջին ծովահաղթակարը լինելու համար, եւ մեկնեցի այնտեղ, ճիշտ ասած, բացարձակապես այլ երկիր, այլ մտածելակերպ, որին մենք սովոր չենք, բայց այնպես հենց առաջի օրվանից ես հասկացա, որ դա շատ հետաքրքիր է, ու բացարձակապես մեծ մի երաժշտական շուկա, որտեղ որ կարող ես քո ցանկացած երաժշտական իգտերը իրականացնել, եւ շատ ուրախ եմ, որ այնտեղ եմ գտնվում, բնականաբար չեմ մոռացել թե Հայաստանը, թե իմ գոլեգաներին, ընկերներին, տրիոնի նկատի ունեմ եւ մնացած երաժիշտներին, որոնք որ իմ ընկերներն են Հայաստանում, ես շատ եմ գնում Հայաստան, եւ կանք շարունակվում է, պարզապես աշխարհագրական դիրքը մի քիչ փոխվել է։ Մեր այսօրվա հանդիպումից եւ զրույցից ձեզ նման տաղանդաշատ երաժիշտների հետ ես հասկացա մի բան, որ ամեն ինչում մենք պետք է շնորհակալ լինենք նախախնամությանը, նույնիսկ այս պահի մեջ կա
նախախնամության ներկայությունը։ Համաձայն եմ, ամեն ինչում կա։ Ամեն ինչում կա, ամեն ինչում կա մի հատ մի բան, որ ընդհանրապես կարող ես չսպասել, բայց դա կոճակատագրի թե հիգնանքն է, թե օգնությունն է, մի խոսքով ամեն ինչ կախված է դեպքից։ Ճակատագրի խաղից։ Սպիտակի երկրաշարժի 29-րդ տարելիցին ընդառաջ, դեկտեմբերի 7-ին ժամը 19:30-ին, Լոս Անջելեսի Zipper Hall դահլիճում տեղի կունենա ոգեգոչման դասական երաժշտության երեկո։ Իրենց անզուգական կատարումներով հանդես կգան Գերմանիայից Օֆսանան Ալբանդյանը սոպրանո, Ֆրանսիայից Ադամ Բարոն բաս-բարիտոն և Հայեմ կվարտետը։ Տոմսերն ամրագրելու համար զանգահարեք 818-265-0506 և 818-395-1969 հեռախոսահամարներով հասցեն 200 South Grand Avenue։ Համերգի կազմակերպիչն է Հայեմ հիմնադրամը։